արկղ բացելու։ Գնում ենք արկղ բացենք։ Նոր արկղ բացենք։ Հերթական արկղը բացենք։ Մեր Amazon-ից։ Էս մի արկղն է, թե էլի կա։ Շատ կա։ Շատ կա։ Հույսով եմ բոլոր արկղերը հիմա չենք բացելու, այսօր չենք բացելու, որովհետև արդեն ուշ է, երեկո է, ինձ չեն թողում գնալ, մի բաժակ կոֆե տվեցին ու դրա բացենք։ Այսպես բացենք, դուք վերևից մի նկարեք, որ չտենաք մեջ ինչ է։ Հանկարծ ու հանկարծ։ Ասում եմ մի նկարեք վերևից, դուք նկարեք։ Ուֆ, ահագին, ահագին, ահագին բաներ կա։ Լավ, ինչից ենք սկսում։ Քանի տնենք մոտ շատ ապրանքներ կա, մի վայրկյան, մի վայրկյան։ Քիրա։ Զարդերեն բան չի լինում, դե լավ, սենց դրենք, որ Այս տուփերը շատ են, հա։ Տուփերը շատ են այս անգամ ու տուփերը թանկ են այս անգամ։ Լավ, եկեք մի հատ, օրինակ, այսպես մի բան հանենք։ Սենց մի բան, էլի ոչ մի բան չկա վրեն նկարած, ոչ մի բան չկա գրած, չէ՞։ Ուր ենք դանակը։ Ուր են դա։ Դուք նայել եք այս արկը, թե չէ։ Ոչ մի չի նայել։ Ոչ մեկ, ոչ մեկ, ոչ մեկ։ Սենց անորոշություն, հա։ Անակնկալ է։ Անակնկալ է, ասում է, միզուկ կոշիկ է, կոշիկի տուփ է։ Հա։ Ոայ։ Լավ, էս ինչ է, ժողովուրդ, թավ, մի խոսքով։ Յա, շատ ոսկի։ Անջատ եք ոսկի։ Լավ, բացեցինք, բացեցինք, բացեցինք։ Ինչ է։ Լավ, հանեցինք։ Արկղ է, ժողովուրդ։ Սովորական արկղ արկղի մեջ։ Այստեղ կնոպկեք լինի, մի վայրկյան։ Բացեցինք, մի վայրկյան։ Ճիշտ կլիներ էս կողմ բացվեր։ Ճիշտ չէր լինի, այդ կողմ բացվեր։ Ժամացույցների համար։ Չհիասթափվենք, բան անենք, էլի, դնենք տեղը, արկղը։ Ժամացույցների համար։ Այո։ Երևի ժամացույցների համար։ Ցեցի դեղ կա, ցեցի դեղը մի հատ նայեք, դնեք ինչ արժի Amazon-ում։ Ինչ, բայց կարող մեջը բան կա, սպասեք, էլի, չէ, հա։ Ժամացույցների համար է։ Ժամացույցների համար է։ Ընդամենը ժամացույցների համար։ Թևնոցների, ժամացույցների։ Բոլոր ժամացույցներս կդնեմ մեջ։ Հազիվ էլ թե հերիքի։ Ժամացույցներ արկղ։ Ինքը լավ բան է երևում, բայց անպետք բան է երևում։ Բավական անպետք բան է երևում։ Տեսեք, այստեղ արդեն երկու ժամացույց մեջը կա։ Ինչ կան է գինը։ Արդեն քո ժամացույցները 60 եվրո։ 60 եվրո։ Եթե հաշվի առնենք, որ ընդամենը արկղ էր, այս տեսեք, այս։ Այստեղ, օպա, դրենք այստեղ, մինչև դուք դասավորեք, գրիչս ինչ եղավ։ 60 ժամացույց։ Անցնենք հաջորդ 60 եվրո, արա, բայց շատ է, էլի, 60 եվրո արկղի համար։ Ասենք, այդ արկղը որ ուզենք, մենք կսարքենք։ Մի քանի հատ կսարքեմ ես այդ արկղը։ Ոչ ուզում եք ժամացույց դրեք, ինչ ուզում եք անեք։ Ինձ թվում է նայեք, ինձ թվում է էսի վարագույր է, հա։ Վարագույր է։ Միշտ ամեն անգամ, մեջ չէ, վարագույր։ Վարագույրը հետ կապ չունի։ Ամեն անգամ բազմոցի ծածկոց։ Ծածկոց է բազմոցի, հա։ Բայց գուրերն են նրա համար, որ ֆիքսի։ Հա, լավ։ Ֆիքսատոր է, հա։ Կարելի է տենց էլ ասել։ Ֆիքսատոր է։ Հա, սենց նայ։ Զրթիկներով սենց։ Հա, սրանք էլ որ կպնեն, լավ, հասկացա։ Գույնը լավն է։ Հա, լավ չի։ Լավ չի։ Սա քեզ։ Սա քեզ։ Անցնենք մյուս։ Արա, գինը չնայեցինք դրա։ Մենք գինը նայեցինք դրա, մենք գինը ունենք դրա։ Նայենք, ինչ կա գինը։ Անկախ մոռանում եմ գինը, այստեղ ինչ լավ է դասավորված։ 14 եվրո, 15 եվրո։ 15 եվրո։ Ծածկոց դիվանի։ Ծածկոց։ 15 եվրո ծածկոց։ Այս ցեցի դեղը ինչ անում, ես չգիտեմ։ Անցանք հաջորդին։ Մետրո։ Ֆիրմայի անունը գրած է Մետրո։ Մետրոյից ենք կտրել։ Չգիտեմ, չեմ կարող ասեմ, բայց բացում ենք։ Բացում ենք։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Որո հետաքրքիր բան է։ Շատ հետաքրքիր բան է։ Վերջ, սել սենց։ Է։ Հա, բա։ Ասում եք տենակ ինչ, հա։ Հա, հա։ Եկեք սենց, սենց անեմ, էլի, սենց անեմ։ Հետևորդներին չեք Հետևորդները դուք եք, դες բացի ուրիշ հետևորդ չկա։ Պատրաստ եք։ Այն դինոզավրերի պարկն է, նայեք։ Դինոզավրի ձու է, հասկացա՞ք։ Կարող ենք միացնենք մենք ստեղ։ Ունենք այդ հնարավորությունները։ Այո։ Այս էլեմենտով էլ է։ Էլեմենտով է ու զարյադկայով է։ Այս գիտեք ինչ մոծակ է։ Այդ կինոյի մեջ դինոզավրերին վերակենդանացնում են այս մոծակի ԴՆԹ-ով։ Այս այդ մոծակն է։ Պատկերացրիք, ով կինոն նայել է, կհասկանա ինչի մասին է խոսքը։ Այս մոծակը սառեցված գտնում են ու դինոզավրերին ստեղծում են, վերաստեղծում են այս մոծակով։ Նայ, միացնենք։ Ունենք, հա։ Լավ, լարի տեղը ես չգտա, չգիտեմ ոնց է միացվում լարը, այստեղ ինչ որ նման տեղ կա, բայց չհարմարացրեցինք։ Բայց այստեղ ինքը, տեսեք, այստեղ էլեմենտներով է, էլեմենտներով կմիանա այսը, միացնենք։ Օպա։ Ուրա։ Լույսը մի հատ անջատեք, Լույս ստուդիո։ Միացրեք։ Всё։ Հասկացաք։ Հասկացանք։ Բոլորը հասկացան։ Բոլորը հասկացան։ Всё։ Սա փակում ենք, դրանք դեռ անջատվեց։ Այսինքն միանում է մենակ բանով, էլեմենտով, որովհետև մենակ էլեմենտով, այո։ Ես միացրեցի մենակ էլեմենտով, եթե կլինեն մարդիկ, ովքեր որ կոմենտներում գրեք։ Խոսքով չի երկարացնեմ, կոմենտներում գրեք։ Ուղղակի գրեք կոմենտներում։ Վերցրեք սա էլ, սա էլ, սա էլ։ Բազմաթիվ տուփեր ունե։ Գինը, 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 գինը։ Ոյ, ոյ, ոյ։ 60 եվրո։ Ես ասում եմ, չէ, սա կարող է հենց այդ մոծակն է իսկականից։ Կարող է։ 60 եվրո։ 60 եվրո ինչ գրեմ, գրեմ մոծակ, մոծակ գրենք կհասկանանք։ Իա, անցանք առաջ։ Անցանք առաջ։ Անում եմ հետաքրքիր բաներ անում եմ, հետաքրքիրները թողել եմ վերջում։ Այս արդեն գիտենք ինչ է։ Ինչ է։ Brita Water Smart, ինչ է։ Ջրի ֆիլտր։ Բայց smart, հա, ինչ որ։ Իհարկե, մի հարց էլի։ Սրանք մենք վաճառելու ենք վերջում։ Արա, սրանից մենք հանել ենք մի անգամ, ճիշտ է։ Անցած անգամ սրանից հանել ենք, նայեք։ Բայց աշխատում էր, հա, նայեք, էսի ֆիլտր, բայց հետը ֆիլտր բան չունի։ Չէ, ֆիլտրերը առանձին են լինում։ Ֆիլտրեր։ Լավ, մենակ էս Դե սա աշխատելու ֆիլտրը առանձին, խնդիր չունի։ Ֆիլտրը առանձին առնում եք, գցում եք մեջը, մի վայրկյան չեք գցում մեջը։ Այստեղ մասունքներ կա։ Ինչ որ մի բան ջարդվել է։ Մի վայրկյան, ես չջարդեցի։ Հեսա։ Ես չջարդեցի։ Այս։ Լավ։ Բա ինձ թվում է շատ լուրջ բան չի, բայց դե առանց սրել կարող է ստեղ։ Ինքը փակվեց, բայց թեթև ջարդված տեղ ունի, նայեք, ինքը լրիվ աշխատում է, փակվեց, պրոստը ստեղից մի քիչ թռած տեղեր ունի։ Օքեյ, լավ։ Սրա գինը գիտենք։ Այսօր օպերատոր ինչ անում, ես ոնց աշխատում է։ 22 եվրո։ Ֆիլտր, գրենք ֆիլտր, կհասկանանք։ 22 եվրո։ Ու 23 հա, գրենք 22 Բրիտա էլ որ գրեիր։ Ինչ է, բան չի այստեղ։ Հետո տոպրակը։ Ու վերջ։ Գրեցինք տոպրակը մեջը։ Ուղարկեցինք հետ։ Ու հաջորդ ապրանքը։ Հաջորդ ապրանքն է։ Ինչ է այս։ Անկողին։ Դու միշտ ճիշտ ասում ես, ինչ է։ Անկողին։ Նիկոդիմոս մահճակալ։ Անկողնային ինչ որ բան։ Հա։ Անկողնային ինչ որ բան։ Ծածկոց։ Չէ, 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 Ահա։ հատակի, չէ, Օ, պոլիգոն։ հաստատ ծածկոց։ Ծածկոց։ Չէ, ինձ թվում է, սպասա։ Խնդրեմ։ Ծածկոց։ Ծածկոց, բայց ես սրան նայեցի, գիտես, մի անգամ, դες եկա։ Ծածկոցը չտեսա, դրան նայեցի, բայց շատ բան է ծանր, ոյ։ Ծանր մատերիալ է ինչ որ։ Շատ մեծ, շատ մեծ է, նայ։ Ես դա մուխա, հա։ Չգիտեմ, չափը կլինի տուփի վրա։ Ինչ որ շատ մեծ։ 3-ը 2.60-ի վրա։ 3-ը 2.60-ի վրա։ Լավ, 3-ը 2.60-ի վրա։ Օպա։ Իհարկե, ինտերնետով։ Քիչ բան դուրս ա եկե, սուտ կլինի, բայց Խի մոծակը քեզ դուր եկավ։ Մոծակը ինձ շատ դուր եկավ, բայց սա էլ է 22։ Ծածկոց։ Մոծակը դուր եկավ, բայց մոծակը անպետք բաներ է։ Ինձ շատ դուր եկավ ժամացույցների տուփ, որ ինձ շատ պետք է։ Լավ, անցանք առաջ, անցանք առաջ։ Ես ուզում եմ իմանամ ինչ է։ Քերիչ։ Քերիչ։ Սա դուք ավելի լավ կիմանաք քերիչ, կորտոֆիլի կտրտիչ, հա։ Նկարի։ Հա, հասկացա, լավ։ Սրանով կարտոֆիլը կամ ինչ-որ մի վերցնում ենք ու սենց կտրտում ենք, կտրտում ենք, սերից բարակ դուրս է գալիս։ Դաժե ես գիտեմ ինչ է։ Պատկերացրիք, հասցրեցի, ջարդեցի։ Ամեն ինչ նորմալ է։ Ամեն ինչ նորմալ է։ Ինչքան է գինը սրա։ Ինչ թանկ բան չի լինի։ Բայց ամեն դեպքում 10 եվրո։ Հիմա տենենք ինչ է կտրտում էլի, մի հատ հետաքրքիր է։ Ահա, ինչ է, կարտոշկա։ Կորտոֆիլ։ Ինչ որ, ինչ խոսքով, ինչ որ տարօրինակ բան է կտրում։ 9 եվրո, գրենք կտրտիչ։ Համարյա մկրտիչ։ Ուղարկեցինք իր տեղը։ Վաու։ Նոր տարվան, նոր տարվան Մեր նոր պապիկը եկել է։ Փափուկ է, զո, փափուկ է, կամ բարձ է, կամ էլի ադյալ է, բայց զգում եք ինչքան։ Կամ բարձ է, կամ ադյալ է, կամ գորգ է։ Անկողնային պարագաներ կա, զգում եք։ Շատ Բազմաթիվ։ Կամ բարձ է, կամ չմոռանանք, որ նոր տարի է մոտենում։ Տոներն են մոտենում։ Հա, ես երևի ոնց է բացեմ կփչանա սա, ինձ մի, ինչ չասեք հանկարծ զգույշ բացի բան, որտեղ սա ես պետք է բացեմ ոնց ուզում եմ։ Վերմակ է սա երևի։ Վերմակ է։ Վերմակ է։ Ֆիրմա ինչ որ, ինչ ֆիրմա է, Ասիբո։ Չափ կա վրան։ Չափ։ Այդ նույն։ Չափ չկա վրան։ Կամ չկա, կամ ես հավես չարեցի նայեմ։ Չկա, չափ չէ։ Չափ չկա, ահա ստեղ ինչ որ է, այս ֆիրման այդ ինչ որ մեկին հայտնի է։ Բայց թերություն չունի, չէ՞, ոնց որ։ Օգտագործած չի, հետքեր չկա։ Եթե նույնիսկ օգտագործած է շատ թեթև։ Քիչ։ Ինչ օգտագործած։ Հետքեր չկան, դեղին հետքեր չկան։ Ուրեմն ամեն ինչ լավ է։ Պիտակը։ Վատ հոտ չի գալիս, պիտակը։ Հա, պիտակի։ Չգտանք, չկար։ Չգտանք, բայց մոտավորապես գնահատում ենք 20 եվրո։ Մեր վերջնական գինը 20 եվրո։ Չգտանք, մեջը չգտանք։ Նման բան գտանք, 45 էր, ենթադրում ենք, որ սա Կար 30-ով, կար 24-ով։ Ձեր համար 20 գին գցեցին, 20 եվրո։ Լավ, գրենք 20 եվրո, մինիմում ենք գրում, հա, մինիմում 20 եվրո։ Վերմակ։ Այո, վերմակ։ Վերմակ։ 20 եվրո։ Լավ, անցնենք առաջ, անցնենք առաջ։ Փափուկ բան եմ հանում, թե չոր։ Փափուկ բան։ Փափուկ։ Չգիտեմ, ցանկացած, հետաքրքիր բան։ Ցանկացած բան էդի ամեն դեպքում, ցանկացած բան հանում եմ։ Հետաքրքիր բան չեմ կարող ասեմ, որովհետև ես չգիտեմ ինչքանով է հետաքրքիր։ Լավ, բացեցինք։ Հոգեբուժարանի բան է, որ մարդկանց ծածկում են, փաթաթում են, չէ՞։ Լուրջ։ Ո՞րը։ Հա, հոգեբուժարանի բան է, որ մարդկանց են շուրը կիտում այդպես։ Ի՞նչ է։ Նե։ Ա, չէ, բանը, Aislante de Ventanas։ Եթե դեմ չեք, ես եկուզեի։ Aislante de Ventanas, pero բայց ոնց։ Նե։ Լավ, չհասկացա ինչ է։ Այսինքն ինձ բան Կարելի է կարդանք։ Կարելի է, իհարկե, կարդացեք։ Նայեք, սենց ինչ-որ բան է, ու սենց ցեփով բացվում է։ Ինչ-որ բան է, ցեփով բացվում է, նայեք։ Հա, ինքը ասենց չեկնում է։ Ինչ-որ բան է, ու ցեփով շատ, շատ կարևոր բան է ինքը։ Շատ կարևոր, շատ հետաքրքիր բան է։ Շատ Ամենակարևորը իսպանական։ Շատ պահանջված է։ Շատ, ես հասկանում եմ, Շատ երկար են մտածել իսպանացիները։ Շատ երկար եք փնտրել այս իրը, բայց չենք կարա տանք, որտեղ մեզ էլ է պետք։ Կարևոր ինքը բաց է։ Կարևոր ցեփը շատ լավ Կարևոր բաց է, սեզոնային է ինքը, ինքը ձմեռը կարա փակ պահեք, ամառը բացեք։ Չգիտեմ ինչ ոնց, բայց ամենալավը այն է, որ երևի ուզեցել են ինչ-որ պլաշատի բան սարքեն, անձրևային։ Կտորը չէ։ Ստացել են էս։ Կտորը չէ։ Ստացել են էս, այո։ Ամբողջ արել կարող է։ Հանկարծ գործարանը փակվել է ու ստացել են էս։ Լավ։ Աշխատանքային ժամը ավարտելուց է։ Ես սխալ չեմ։ Ա, պորտաբլե, բանը, բանի համար է, անկապ ենթադրություն ենք բանի, այս սրա։ Հա, բանի։ Հա, կոնդիցիոների։ Կոնդիցիոների։ Կոնդիցիոների համար է, բայց ինչ Հա, անում դրած ինքը էր ստեղ։ կոնդիցիոների։ Լավ, կոնդիցիոների համար է, սա ինչ անում կոնդիցիոներին։ Ենթադրենք Իրա լարերը փաթաթելու համար երևի։ Տեսեք, կոնդիցիոները եւ սա։ Լարերը փաթաթելու համար։ Ուֆ, չգիտեմ։ Եկեք բան չանենք, չտանջենք։ Հա, տեսար, կոնդիցիոների։ Նայեք, նայեք, ես էլ եմ ուզում նայեմ, եթե կարելի է, եթե կարելի է, նայենք։ Դին ինչ կա, հա։ Պաստորեն չհասկացան, լավ։ 26 եվրո։ Կարևորը 26 եվրո է։ 26 եվրո, շատ պարզ մի բան, 26 եվրո կոնդիցիոների հագուստ։ Անցավ մեկ օր եւ հասկացանք սա ինչ է, ուրեմն շատ ստույգ։ Ուրեմն կոնդիցիոների համար է, որ կոնդիցիոների տրուբաներ կան, որ դուրս են գալիս, կան կոնդիցիոներներ, պորտատիլ կոնդիցիոներներ, որոնց տրուբաները դուրս են գալիս դուրս։ Հիմա դուք պատուհանը մի քիչ բաց եք թողում, սա ֆիքսում եք այդ երկու պատուհաններին։ Այս նկարը կարելի է ցույց տալ։ Այս նկարը կարելի է ցույց տալ, բայց այս նկարը ինձ թվում է, նայեք, պատուհաններին ֆիքսվում է, տեսեք, պատուհանները բաց են, ֆիքսում է, ահա դուրս է գալիս։ Այսինքն շարժական փոքր կոնդիցիոներ են։ Մի կենտրոնացեք խոշոր պլանով ցույց տվեք ինձ։ Շատ, շատ պորտատիլի մոտ։ Թողենք այնտեղ։ Գրեցին գինը, գրեցին։ Թողենք այնտեղ։ Այո, թողենք այնտեղ։ Նա, անում ենք հաջորդը։ Ես չեմ սիրում տեխնիկաներ, որովհետև տեխնիկաները իրանք լինում են բաժանված, մասնատված, իսկ ես չեմ սիրում դրանք հավաքեմ, բայց լավ, ենթադրենք սա ավելի, մի քիչ ավելի թույլ տեսակ է, մի քիչ ավելի նուրբ տեսակ է։ Ինչ է սա։ Սպիրալ, ունի իր սպիրալը։ Ունի իր Կաթը սպիրալ, փրփրացնելու տաքացվող, համար հա, կարող է։ Փրփրացնելու, հա, սա սպիրալ տաքացվող չի, ուղղակի հա, միքս անող, հա, խառնող է։ Ստեղ ունենք մասեր, Ա, չէ, ուրեմն սրանով մաքրում եք։ Սա կապ Շատ նորմալ է, թերություն սիմպաթիկ չունի, թերություն չունի, թերություն չունի։ Թեքեցինք, օպերատորը մեր նկարում է, բայց ոնց որ մի քիչ օգտագործած է, նայեք, ստեղ ինչ-որ հետքեր կան։ Բայց շատ քիչ։ Դե մի հետքեր կան, պետք է անկեղծ լինենք, հետքեր կան։ Շատ քիչ, բայց հետքեր կան։ Հա, մի հատ կարող ենք ստուգենք դրանք աշխատում է, թե չէ։ Ինչ-որ ձև, հա? Վաու։ Աշխատեց, չէ։ Չմիացնեմ երևի, որտեղ մեջը բան չկա։ Չմիացնեմ, բայց աշխատեց։ Նայեք, ֆորում է։ Պտտվում է, նայեք մեջը։ Վայ, մի հատ բան կա, պտտվում է։ Տեսա՞ք, всё, աշխատեց։ Այսինքն խառնիչ է, էլի։ Գինը ինչքան է։ Ա, սուրճի համար, փրփրացնելու ճիշտ է։ Փրփրացնելու սուրճ խառնիչ։ 34 եվրո։ Երևի այն հազվագյուտ դեպքերից է, որ ապրանքը արժի իրա գնին։ 34 եվրո սուրճ խառնիչ։ Լավ։ Իրա հետ ունի իրա ինստրուկցիայի գիրքը և ամեն ինչ։ Թերություն չունի երևի, չգիտեմ ինչ են հետ տվել կամ ինչ է պատահել սրա հետ, բայց հնարավոր հույսով եմ, որ ապակեվան սենց չի թրջել, չէ՞ դեպի այս կողմ։ Ապակեվանը զգույշ դնենք ստեղ, որտեղ ինձ ասում են, ինձ խնդրեցին, որ զգույշ դնեմ, բայց հայ, հայ անկնում էր, հայ, հայ, նկարահանումները ընդհատվում էին։ Անցանք հաջորդ երկու բան հանեցի։ Ինչա՞։ Ինչա՞։ Ո՞ր։ Ինչ որ։ Պահարան, պահարան։ Հա։ Հա, բանը։ Օրգանայզերը։ Չէ, չէ։ Օրգանայզեր չի, Արա, հա, հա, բայց հագուստի համար։ Մի հագուստի համար։ Ասեմ, բաներ ա լինում, որ հագուստները կախում են մետաղական, ահա, այս որ չեն կախում։ Ու ծածկելու համար, փոշուց պաշտպանելու համար։ Հա, բայց մի հագուստի համար, թե Չէ, մի քանի։ Հա, ընդհանուր, սա Ընդհանուր կախիչը ծածկելու լավ, այնտեղ նկարը լավ, լավ, հասկացա։ Կամ հնարավոր է նաև տեղափոխելու համար։ Չգիտեմ ինչքանով է պետքական ապրանք, բայց ապրանքը նոր է և ճմլթված չէր։ Եվ նոր էր։ Եվ նոր էր, այո։ Ուղարկեցինք։ Գինը, հատ ես էլ նայեմ էլ ինչ է կատարվում ստեղ։ Ա, լավ, հասկացա, ընդհանուր տենց հասկացա։ Երևի խիմչիստկաների մեջ է ավելի շատ, հա, տենց օգտագործում։ Լավ, 13 եվրո։ 10 եվրո կախիչի հագուստ։ Դե, մեկը մենք կհասկանանք։ Անցանք հաջորդ ապրանքին։ Այս ես բաներ սիրում եմ, էլի հասարակ, բայց լավ բաներ, որակով բաներ, այս ես բաներ սիրում եմ։ Այս ինչի համար է, կոմպի համար կամ չգիտեմ։ Այս տակն է դրվում, որ ավելի այս ինձ լինի, հա, այս իրա։ Գուցե կենդանիների։ Ա, կարող է, գիտես, կենդանիների։ Կենդանիներ, որոնք զբաղվում են կոմպով։ Չէ՞։ Չէ՞։ Կենդանիներ, չէ՞։ Ա, նայենք, հա, նայենք, նայենք, նկարը նայենք, նկարը նայենք։ Ինչի մասին է։ Ես հասկացա։ Անջատվեց, անջատվեց։ Բայց լավ բան է, նայ։ Ինչ որ բան տեղափոխելու համար է։ Լավ բան է, նոր է, դեֆեկտ չունի։ Այստեղ։ Ինչ որ բաներ տեղափոխելու համար։ Ինչ որ, ոնց որ ցանկացած պայուսակ, ինչ որ բաներ տեղափոխելու համար։ Լավ, գինը ինչքան էր սրա։ Ստեղ էլ ցեփեր ունի։ Ստեղ էլ ցեփ ունի, բայց չէ, նայեք, ինձ թվում է կենդանու համար էսի։ Կենդանու համար, ժողովուրդ, էսի կենդանու համար ուրիշ բան չի։ Կատվի։ Կապ չունի կատու, շուն, փոքր կոկորդիլոս, բայց այս տակի փափուկը արդեն ենթադրում էր, որ այս սպիտակը։ Ստեղ իրա պոչային հատվածն է երևի, որ ինչ որ բաներ անի, ստեղից դուրս գա։ Չէ՞։ Բայց լավ տարբերակ է։ Նայեք, էս իրա գլխի հատվածն է, նայեք։ Գլուխը պետք է ինքը ստեղից նայի աչքերի համար, էս էլ իրա այդ արգասիքների համար։ Արա, ճիշտ ենք ասում, էլի։ Տեսա՞ք։ Մտնենք, նայենք։ Ինչքան է գինը։ 19 եվրո։ Մի հատ տենենք ոնց են, էլի, օգտագործում իրանց։ Մեջը չի երևում, շունը կորել է մեջը։ Դե ասեն թողում են։ Հա, լավ։ Կաթի, շան։ Ինչքան էր գինը։ 19 եվրո։ Ասենք, էլ ինչ փաթեթ, որ շանը նվիրված կամ կանտրին մի բան չլիներ։ Շան պայուսակ ենք։ Ուղարկեցինք շան պայուսակը իրան համապատասխան վայր։ Հանում ենք երկրորդ վարագույրը։ Չէ, վարագույր չի։ Ինչ է։ Կարա՞ս ասես։ Դրոշ։ Ինչ։ Չգիտեմ։ Շատ լավ բան է։ Էս ինձ թվում է բնության մեջ, հա, երևի ավելի շատ օգտագործվող բան է, նայեք նկարը, նկարը սենց վրանատիպ բան է, երևի որ մոծակներից պաշտպանող բան է, հա, երևի։ Ասա լավ, սենց մոծակներից պաշտպանող բան է։ Բայց ինքը իր հետ ինչ որ տենց երկաթատի բաներ ունեն, հա, որ բռնի, ոնց հասկացա։ Սովորական ինչ որ Ուղղակի պարկ ոնց որ։ Ինչ որ բան է, հա, ստեղ ցեփեր ունի, հա։ Ստեղ ցեփ ունի։ Ցեփով բացվում է մինչև ստեղ։ Այսինքն ցեփով բացվում է մինչև վերջ։ Չէ, մինչև ստեղ։ Այլի վրանային տենց ինքը ջուր չքաշող բան, հա, որ ջուր չի քաշի, այսինքն բնության մեջ եթե օգտագործեք, կամ ֆլաշատիվ, չէ, սենց ինչ որ, չէ, ինչ։ Չէ, ոչ մի բան։ Վերջը ինչ է, վրան էր։ Բայց հաստատ մատերիալը ջուր չի քաշում։ Տեսեք ստեղ ոնց է։ Արա, հա, կախվում է ինչ որ մի տեղից ինքը։ Ես հասկացա։ Բայց իր ներքևի մասում է։ Ներքևի մասը պիտի ինչ որ երկաթի բան լինի, որը չկա։ Որը որ չկա։ Ես հասկանում եմ։ Բոլոր սենց ճկուն երկաթատի բան պետք է լինի, որ ամրացվի ստեղ։ Սենց պետք է դե։ Կարող ես, կարող է շփոթվել եմ ինչ որ ուրիշ բան եմ դրել։ Նկարը ուրիշ է, որտեղ երկաթատի բանը ստեղ որտեղ կմտնի, չի մտնի։ Ինչքան է գինը։ Չունեմ։ Չունեմ, սրա գինը չունեմ։ Նայեք, ժողովուրդ, հիմա ես բացատրում եմ ինչա կատարվում ստեղ։ Ապրանքը թերի է եկել, կիսայտ է, այսինքն մեզ եկել է մենակ այս վերևի հատվածը։ Այս ներքևի հատվածը, որ պետք է լինի երկաթ, սենց ինքը ամուր պայի, սենց, այդ մասը չկա, ինքը վրան է, բայց վրեն էլ վրանի վրա հագնում է ինչ-որ մի այս կտորը, որ անձրևից պաշտպանի, բայց այս մենակ մեր մոտ այս կտորն է, իսկ այս հատվածը չկա։ Պատկերացրեցիք, եթե պատկերացրեցիք, գնանք առաջ։ Հետևաբար չգիտանք ինչն է, գինը չենք կարող ասենք, որտեղ գինը եթե լինի էլ թույլ կբայ, նու եթե հաշվենք, որ ինքը կարա պաշտպանի անձրևից, ինչ որ տեղ, ինչ որ մեկին, ինչ որ բանի համար, կարելի է մի 10 եվրո մոտորապես, չէ՞, 10 եվրոյի չափ։ 5-ը քիչ կլինի, 15-ը շատ կլինի։ Ես գրում եմ 10։ 10 եվրո գրում եմ անձրևի, ասենք ինչ որ։ Անձրևի բան։ Անձրևի, անձրևային բան։ Անձրևային թանկ բան։ Սա էլ տվեցինք, ոնց է կարելի։ Տեսեք, բաներ կա, որ կիսատ է, բաներ կա ինչ որ հիմնականում ինչ որ բաներ լինում է, թե շատ քիչ բաներ են լինում, որ առանց թերություն լինի, թե լինում է, չէ՞։ Ո՞րն է ավելի շատ ստատիստիկա, հարգելի օպերատոր։ Օպերատորի կողմը տանում է։ Անցանք առաջ։ Անցանք առաջ, լամպա ուղղակի պատից կախելու, նայեք, նկարը էս է, պատից կախելու լամպա։ 15 վատ։ Ինչքան է գինը։ Ինքը չաշխատելու բան չի լինի երևի։ Չենք կարա միացնենք, փորձենք ինչ որ ձև։ Դրա համար հաշվենք, որ աշխատում է։ Այսպես ֆիքսվում է ու սա էլ պատից։ Ինչ որ մեկը հաստատ կփորձի։ Ինչ որ մեկը հաստատ կփորձի, հույսով ենք կաշխատի։ Մոտավոր գինը, մոտավոր գինը բարձր։ Նայեք, սպիտակի վրա բան չի երևում։ Լավ, 10 եվրո, լավ։ Բերենք 10 եվրո լամպ։ 10 եվրո լամպ։ Քիչ բան մնաց, շատ բան չկա։ Այս արկի մեջ շատ բան չկար, բայց հետաքրքիր բաներ կային։ Արկղեր կան, որ հետաքրքիր բաներ են, բայց օգտագործվող չեն, իսկ արկղերը կան, որ նայեք, այս ինչ է։ Ով գիտի ես ինչ է, ես օգնության կարիք ունեմ։ Ուրիշ է, այստեղ իհարկե։ Հիմա ուրիշ է, բայց դե նույն բանը, 11 եվրո էժան է դրա համար։ Մի քիչ էժան է այդ գնի համար։ Երկար տանջանքներից հետո հասկացանք սա ինչ է, սա պերֆումի հետ ընդհանրապես կապ չունի, հոտի հետ ընդհանրապես կապ չունի, այդ ինչ կարևոր բան է, ինքը շատ պետք է կան բոլորիս համար։ Շատ է ձեր տներում շատ պահանջված բան է, նայեք։ Եվ ստանում եք կլոր թուղթ։ Եվ վերջ։ Ստացաք կլոր թուղթ։ Պետք էր, պետքական էր, իհարկե պետքական էր։ Ես չգիտեմ, եթե իր միակ ֆունկցիան դա է, որ ինքը կլոր թուղթ է հանում, ես չգիտեմ ինչ ասեմ։ Ես չգիտեմ ով է հորինել սա, բայց հալալա որ կարող է ծախի։ Ու ըստ երևույթին չի կարող ծախի, եթե հասել է մեզ, բայց ինչ որ միտեղ արտադրվել է, ինչ որ միտեղ մարդիկ զբաղեցվել են, աշխատավարձ են ստանում, որ սա սարքեն։ Հետաքրքիր է։ Երևի սրանից կա նաև որ եռանկյունի է կտրում, շատ մտածել են, քառակուսի է կտրում, սա կլորն է։ Կլորը հասել է մեզ։ Ու ինչ ասեմ, չգիտեմ, կարող է ինչ որ մի բան չենք հասկանում։ Հնարավոր է, բայց հիմա հասկանում ենք, որ կլորի համար է։ Հետագայում ուրիշ բան ասեմ, եթե ինքը ուղղակի կլոր է հանում, կտրում է կլոր է հանում սենց, ինչի համար է սա։ Որ ձևավորումների համար է, որ ասենք անուններ դրված են կամ ինչ որ թղթի վրա կամ անուններ է գրված, տուփերի վրա փակցնելու կամ ինչ որ բաների համար կտրում ես։ Սա իմ հարցի պատասխանը չէ, ինչի համար է սա։ Պլաստիկի հետ է։ Պլաստիկը, հա, պլաստիկը դրա համար է, որ ինքը հավաքվի։ Որ հավաքվի հավանաբար։ Ես սրա հետ եմ։ Հավաքվի մեջը։ Հավաքվի մեջը։ Միանգամից կարող է 20 հատ, 30 հատ անել։ Արա, մտածել են, է։ Ինժեներներ են աշխատել, մտածել են, հասկացա։ Հասկացա, լավ։ 2 եվրո։ 10 եվրո է։ 10 եվրո, 10 եվրո։ 10 եվրո, հասկացանք։ Ինձ թվում էր ես լավ չեմ հասկանում սկզբից, բայց փաստորեն 10 եվրո։ Լավ, անցանք առաջ, տեսեք, հետաքրքիր բաներ, շատ կարևոր բաներ ստացանք, մանավանդ տան համար։ Հա։ Գնանք։ Լավ, անցանք առաջ։ Անցանք առաջ։ Օպա, հասանք ֆորմաներին։ Այս տորտի ֆորմա է հաստատ, որտեղ նկարի մեջ գրած է տորտի ֆորմա։ Հանում ենք տորտի ֆորմա։ Ընդամենը սենց մի բան է։ Միացնում եք իրար, ստանում եք ձեր ֆորման։ Նկարում այնտեղ, սրանք միացվում է իրար։ Այդ խոսքով, որ ֆորման ստացվի, էլի տորտի, ահա։ Վերջ։ Ստացան կլոր ֆորմա, տորտն ստանում է մի, օպա։ Ինչ-որ О, нет։ Ես հասկացա, մեքենայի որ բերում ենք ինչ-որ ձեներ էր գալի, փաստորեն սա է, այդ ձեներն։ Ֆորման է։ Բայց ինչ է սա, հա, սա տակը դնելու, հա, սենց տակը դնելու, երևի տորտը հավաքվում է վրան։ Մի խոսքով, ես չգիտեմ, մենք ենք սենց բերել, հասցրել, թե սենց է եղել, հա, այսենց, տեսեք, այսենց դրվում է, վրան, հավաքվում է։ Կամ հակառակ, հա, սենց։ Հա, սենց ավելի լավ գնաց։ Ափսեն տակը դրվում է, հավաքվում է։ Կարեք առանց ափսեի հավաքեք։ Նայեք։ Գին ինչքան է։ Այս տղու բախտը բերել է, իր մոտ ջարդված չի։ 28 եվրո։ Կիսի։ 28 եվրո։ Թանկացումներ են, 28 եվրո ֆորմա գրեմ։ Լավ։ Սա ուղարկեցի։ Գինը փոխենք, գրենք 15 եվրո, հա, ջարդված ապրանք էր, բայց ինչ-որ մի մաս կա, ինչ-որ մի բան կա։ Լավ, սա ուղարկենք, չէ՞։ Վերցեք, լավ։ Վերցեք, այ մոտ, վերցեք։ Կոտրված ափսեները։ Մնացել է 4 կտոր բան։ 4 կտոր բան, հարցենք ամենափոքր ապրանքն ենք անում։ Արա, էլի շան ապրանքներ, արա, էս ինչ եք անում, արա, էս շնդերին, հա։ Երկու հատ ստեղ, երկու հատ ստեղ։ Էս ինչ է ասել։ Լունա, ուզում ես։ Այսքան կենդանիների ապրանք, Կարող ոնց փորձենք մի հատ Լունային հարցնենք։ Հա, Լունային հագնենք։ Արի, Լունա։ Արի, մանուշ։ Անջատի։ Հա, չեղավ հա Լունայի վրա։ Լունայի հագը չեղավ, որովհետև Լունայի թաթերը մեծ էր։ Թաթերը մեծ էր ու երեք հատ էր։ Լավ, 16 եվրո։ Մենք 16 եվրո ձեռնոց, ձեռնոց կամ ոտնոց, շան, գիտենք։ Սրանք դնենք հետ, ուղարկենք ավելի փոքր շների համար էլի, սրանք երևի ավելի տենց ուձեր, բան, տենց որտեղ Լունայի համար մեծ էր։ Հաջորդ ապրանքը։ Հաջորդ ապրանքը։ Ռեստո է։ Ժամացույց է, պատի ժամացույց է, ժողովուրդ, նայեք։ Ժամացույցը, այս որ ժամացույցն է սա, կոնկրետ սա որ մեկն է, չգիտեմ, բայց ժամացույց է։ Պատի համար, սա ինչ որ մեկի միջինն է։ Ինչ որ մեկի միջինն է, որտեղ զգացում եմ, որ թվերը չկա։ Շատ պարզ զգացում եմ, որ ինչ որ Գուցե սա պարզապես մեխանիզմն է, որտեղ Հա, բայց մեխանիզմը պետք է լինի, չէ՞։ Մեխանիզմը սլաքի հետ։ Մեխանիզմը պետք է լինի, չէ՞, ինչ որ մի բան։ Մենակ մեխանիզմ։ Հա, հա։ Որտեղ դեկորատիվ թվեր են սարքում։ Հա, հա, դեկորատիվ թվեր են սարքում, կամ բայց այդտեղ ուրիշ բան է, նկարի մեջ ցույց է տված, որ ինքը արդեն պատրաստ է։ Մի հատ էլ շրջեք, պարոն Վիկտոր։ Հա, նայեք, նայեք, տեսեք, նկարի մեջ ճիշտ է, ինքը մենակ մեխանիզմն է։ Տեսաք։ Մենակ մեխանիզմն է, սա էլ գալիս է ստեղ, բայց մի սլաքի պետք է լինի, ուր է մյուս սլաքը, դες երկու հատ։ Այստեղ երկու հատ է։ Հա, երկու հատ է։ Հա, մեծ, մեծ փոքր, նայեք, հեսա փոքրն է։ Ջարդեմ ես մեկը։ Չէ։ Ջարդում, դառնա երկու։ Հավասար չեն, չէ՞։ Հավասար չեն, այո։ Հավասար չեն, որտեղ մեկը րոպե է, մեկը ժամ։ Պարզ է։ Ես բացատրեցի, մարդ ես ինչ-որ մեկը։ Պարզ։ Լավ։ Սա էլ սենց, ինչ-որ իր հետ Բայց հաստատ ջարդված է, էլի։ Որտեղ է ջարդված։ Էս ինչ է։ Չէ, ջարդված չի։ Իսկ էս ինչ է, այդ դեպքում։ Ինքը միանում է ստեղ։ Էլեմենտների տեղը կա, միանում է ստեղ։ Ինչ որ լավ չի միանում, հնարավոր է ջարդված է, լավ չի միանում։ Չէ, ջարդված է, ժողովուրդ, նայեք, էս չպետք է միանենք, այստեղից ջարդված է։ Այդ եմ ասում։ Արդեն ջարդված է։ Ну, չգիտեմ ինչքանով է աշխատում, բայց շարժել նայել։ Գին ինչքան է, 16 եվրո, արա լավ էլի։ Աս ինչ է կա, Ես չէի գրի սրա գինը։ Չէր գրի սրա գինը, ես էլ չեմ գրի դրա գինը։ Դու չէր գրի դրա գինը, ինչ որ մի բան գիտես, որ չես գրի դրա գինը։ Լավ, այս կարանք մի անգամից թափենք աղբը։ Անցնենք առաջ։ Արկերկը շատ լավն է, արկերկա մեջը համ շատ բան կա, համ պետքական բաներ արկերկա։ Եվ հետաքրքիր է լինում շատ հաճախ, հնարավոր է պետքական չլինի։ Պետքական չի, բայց ավելի կա որ հակառակը ստեղ և պետքական չի, և հետաքրքիր չի։ Ոյ լով էլ է։ Լավ, բացենք դրանք ստեղից է։ Շան ակուս։ Այո, օգտագործած։ Սպիտակ է։ Բարձի ծրար։ Բարձի ծրար։ Էլի բարձի ծրար, չէ։ Ով մի թող տուր։ Մի խոսքով, այսի բան, ոնց է կոչում, надматрасник, подматрасник, заматрасник, ոնց էր, для матрасник։ Սավան։ Սավան։ Այդքան հեշտ, հա։ Սավան։ Նայեք, այս ինչ է արա, այս ինչ է կատարվում։ Այսինքն, էսի ոնց է Amazon-ից, էսի ոնց է, էսի չեմ կարծում Amazon-ից լինի։ Էսի երևի ումից որ առել ենք, ինքն է դրել, տան ապրանքները ինքը դրել է, իր տան ապրանքները։ Sonic ֆիրմայի ապրանքները, Sega, ինչ որ մանկական։ Երեխան մեծացել է։ Աղբար կրում։ Նայեք, գինը։ Բայց էտա, հա։ Դե իմ կարծում եմ իմաստ չունի գին գրելը, որտեղ իմաստ չունի 19 եվրո։ Նույնիկը հասկացել է, որ իրանն է։ Ժամանակին եղել է 19 եվրո, հիմա չգիտենք։ Մի խոսքով։ Չէ, չեմ գիտեմ։ Վերջի ապրանքը, ամենավերջի ապրանքը։ Գոնե մի հետաքրքիր բան լինի։ Ոչ։ Շատ հետաքրքիր բան է։ Ինչ այնքան մաս կա։ Չէ, լամպա։ Հա, մենք գիտենք։ Իստոս Ստեղ պրոֆեսիոնալներ կան, որ Իստոս դուշ է, ես նայեցի։ Դուշ, մենք ասում ենք լույս։ Լույս։ Լամպ։ Մի վայրկյան։ Մի վայրկյան։ Ոյ, ոյ, ոյ։ Ձմեռային լույսը։ Զորավոր։ Սա ապակի չէր, լավ պցենք։ Անենք, հավաքենք մի հատ։ Հավաքենք մի հատ։ Հավաքենք, միանանք։ Հավաքենք, միանանք։ Վերջ, ժողովուրդ ջան, ես վերջապես հավաքեցինք, ես իմ ձեռներով հավաքեցի։ Մեծ սուտ։ Okay, կողքից երկու ձեռ էլ կար։ Հավաքեց։ Okay, այդ երկու ձեռն էր, իմը չէր։ Այդ մարդը հավաքեց, մեր օպերատորը։ Հավաքեց այս լամպը, տեսեք։ Չփորձեցինք, չնայեցինք, որտեվ լամպ չկար, տենց ոնց կար, տենց դրեցինք, բայց երևի աշխատում է։ Հուսանք աշխատում։ Հուսանք աշխատում։ Չմիացնենք, չհիասթափենք։ Վերջացրեցինք, այսօր վերջացավ, էլ արկի մեջ էլ ոչ մի բան չկա, նայեք։ Ինչպես կգնահատեք արկղի պարունակությունը։ Ինչպես կգնահատեմ, չգիտեմ, բայց կցանկանամ ձեզ երբեք չհանդիպեք սենց արկղերի կյանքում։ Վատ օր չտնակ։ Մեծ հիասթափություն է, սա։ Մի հատ մեծ, մեծ, չէ, արկղեր են։ Լինում արկղ լավ, լինում արկղ վատ, լինում արկղ շատ վատ։ Հասկացաք։ Վերջ, այսօր այսքանը, ժողովուրդ ջան, կհանդիպենք հաջորդ անգամ։ Լավ եղեք։